Բարև ձեզ, Factor TV-ի տաղավարում այսօր կզրուցենք փաստաբան Մարտի 1-ի իրադարձությունների արդյունքում տուժած Արդյո Ավագյանի շահերի ներկայացուցիչ Սեդա Սաֆարյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Սաֆարյան, շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար։ Արդեն երրորդ օրն է ընթանում է դատավարությունը Մարտի 1-ի գործով անջատված մասի, որտեղ քննվում է հիմնականում երկրորդ նախագահի խափանման միջոցը փոխելու հարցը եւ նիստերի ներկայ լինում երկրորդ նախագահը։ Հենց քիչ առաջ նա հայտարարեց, որ գործի 70 հատորներում ոչինչ չկա, 10 սպանությունների փաստեր այս գործում չկան, որ 10 զոհերից 7-ի սպանությունները ոչ ոստիկաններն են կատարել եւ ոչ էլ բանակի ներկայացուցիչների կողմից է կատարվել, ինչ արձագանք ունեք։ Ասեմ, որ նորություն չի նախագահի ասվածը մեր համար, երկրորդ նախագահի ասված մեր համար, որովհետեւ 70 հատորում կա դրվագների նկարագիր, որտեղ երևում է, որ այսինչ դիմակավորված անձանց միջավայրից կրակեցին եւ սպանվեց Տիգրան Աբգարյանը։ Այսինքն սպանողները, որ ոչ ոստիկան եւ զինվորականներ չեն եղել, դա նորություն չի եւ գիտեք։ Ես այդ առումով չեմ ասում, ես ասում եմ, որ 70 հատորները, որոնք վկայակոչման նախագահը եւ որոնք անջատված մասով ուղարկվել են դատարան, վերաբերվում է իրեն, Խաչատուրովին, Օհանյանին եւ Արմեն Գևորգյանին։ Նորություն չի, որ դա այդպես է եւ նորություն չէ, որ այդ 4-ի մասով է գործը գնացել դատարան։ Սակայն հաստատապես պնդել, որ զինվորականները եւ ոստիկանության աշխատողները որևէ մեկի սպանության մեջ չեն մեղադրվելու, սա ուղղակի ենթադրություն է, կամ էլ ինքը Քոչարյանը շատ լավ գիտի, թե ովքեր են կատարել այդ սպանությունները եւ այդպիսի հաստատուն հայտարարություն անում է, որովհետեւ 10 զոհերի մահվան հանգամանքների կապակցությամբ դեռևս քննությունը շարունակվում է եւ անջատված մասով որևէ մեկը չի կարող ասել, թե հատուկ քննչական ծառայության ինֆորմացիան ինչ կարգ է, ինչ շրջանակում է եւ ապացուցողական ինչ շեմ ունի։ Այս տեսանկյունից եմ ասում, որ նորություն չէ, որ 4 հոգու մասով է գործը գնացել։ Եթե որևէ մեկը լիներ մեղադրյալ սպանություններով, մենք բոլորս կիմանայինք, որ 4 մեղադրյալ չեն, 5 մեղադրյալ են։ Նորություն չէ այս տեսանկյունից։ Այս դատավարության ընթացքում թեև միայն Ռոբերտ Քոչարյանի շահերի ներկայացուցիչները եւ մեղադրողներն են մասնակցում, դուք չեք մասնակցում, այնուամենայնիվ ձեր տպավորությունն այս 3 օրերի ընթացքում։ Ես ասեմ, որ մեզ չեն ծանուցել այն պատճառաբանությամբ, թե Սահմանադրական դատարանը ունի որոշում, որտեղ թույլ է տվել, որպեսզի մասնակցեն միայն տվյալ մեղադրյալի, ամբաստանյալի պաշտպանները եւ գործը ըստ էության քննվում է նախ խափանամիջոցին վերաբերյալ մասով։ Այս տեսանկյունից ես այդքան համակարծիք չեմ դատարանի հետ, որովհետեւ Սահմանադրական դատարանի որոշումը խոսում է մեղադրանքի կողմի ներկայանալու եւ պաշտպանության կողմի ներկայանալու հավասար հնարավորություն եւ մրցակցության հավասար իրավիճակ ստեղծելու հնարավորության մասին։ Եվ չգիտեմ, թե ինչու է դատարանը տուժողի ներկայացուցիչներին եւ տուժողներին չի հրավիրել այս դատական նիստին։ Նախորդ առաջին նիստին Վայ Գրիգորյաններ եւ ես փորձեցի ներս մտնել։ Թույլ չտվեցին ձեզ։ Դրսում բավականին, այսպես ասեմ, աղմուկ սարքեցին Քոչարյանի թիմակիցները։ Ես նրանց իրականում թիմակիցներ էլ ընդունում եմ։ Եվ չի բացառվում, որ այդ թիմակիցներից շատերը Մարտի 1-ին լուրջ դեր ունեցած լինեն, որովհետև այն անկարգությունները, որոնք դատարանի առաջ նրանք իրենց թույլ են տվել, խոսում էր նաև այն մասին, որ նրանք դեռ պատրաստ են այդ ամեն ինչը կրկնելու, այսինքն դեռ չեն դադարել բռնապետ լինելուց, բռնապետի իրավիճակներ ստեղծելուց եւ բռնություն կիրառելուց։ Ըստ էության մենք չենք ուզում իրենց հետ զրուցեինք, այնպես չէր, որ մենք գնացել էինք իրենց հետ բանավեճի բռնկվելու, մենք մեր համար դատարան էինք մտնում, իրենք եկան, հրեցին, այնուհետև կանանց մի ոհմակ կա շրջապատեցին ու այդպես Տիկին Սաֆարյան, հայտնի է ձեզ, որ Արցախի նախկին եւ ներկա նախագահները դատարանին խնդրանք են ներկայացրել, որպեսզի դատաքննության ընթացքում Ռոբերտ Քոչարյանը գտնվի ազատության մեջ եւ նրանք անձամբ են երաշխավորում, որ Ռոբերտ Քոչարյանը կներկայանա վարույթ իրականացնող մարմնին եւ չի իրականացնի որևէ խոչընդոտող քայլ։ Ինչքանով է այս փուլում ճիշտ Ռոբերտ Քոչարյանին կալանքի տակ պահելը։ Ուրեմն Ռոբերտ Քոչարյանին կալանքի տակ պահելը իմ կարծիքով օբյեկտիվ եւ օրինական է, հիմնավորված է ելնելով նաեւ նրա հիմնականում ելնելով նրա անձից, նրա շրջապատից, նրա
կապերից, նրա հնարավորությունների շրջանից։ Այսինքն դատաքննության ընթացքում էլ նա կարող է ազդեցություն ունենալ գործի ընթացքի վրա։ Գրեթե բան չի փոխվել, ինչ է փոխվել։ Ավելին, հիմա եթե Ռ Քոչարյանն ասում է 70 հատորում այսպիսի բաներ եմ տեսել, պատկերացրեք 70 հատորում իրեն ոչ դուրալի ինչքան բան է տեսել եւ ինչքան զինվորական կամ չգիտեմ ուրիշ կարգի մարդիկ կարող են թիրախավորվել։ Այս առումով ես գտնում եմ, որ Ռ Քոչարյանի կալակի տակ պահելը հիմնավոր։ Իսկ Արցախի նախագահների այդ միջնորդությունը, խնդրանքը կարող է ինչ-որ ազդեցություն ունենալ։ Արցախի նախագահների խնդրանքը ես կուզենայի, որպեսզի վարույթնիականացնող մարմինը շարունակեր գործի քննությունը եւ պարզեր նաեւ, ասենք որոշակի պարզաբանումներ այս 70 հատորում կա եւ պարզեր թե ասենք ինչպես եղավ որ Ղարաբաղի զորամասերից զորք տեղափոխվեց այստեղ չէ որ այնտեղ էլ կա գերագույն գլխավոր հրամանատար եւ այդ գերագույն գլխավոր հրամանատարը ասենք եղել են նախկին նախագահը եւ ներկա նախագահը եւ ինչպես եղավ որ նրանք եկան Հայաստան եւ փոխադարձ կապ չկար արդյոք մեր երկրորդ նախագահի եւ մյուս նախագահների միջև մարտի 1-ի այս իրադարձությունների պլանավորման, գործողությունների կատարման եւ դրանց մասնակցության վերաբերյալ։ Դուք ակնարկում եք, որ նրանց նույնպես հարցաքննեն կամ ներգրավեն ինչ-որ կերպ, այդպես ես ասում եմ քննություն տանեն եւ հաստատեն կամ հերքեն իմ բարձրացրած հարցը, որովհետեւ ես վստահաբար եմ ասում, որ բազմաթիվ քրեական գործերով, նաեւ այս քրեական գործի շրջանակում ես գիտեմ, որ զորամասերից զինվորներ են բերել մարտի 1-ի դեպքերին մասնակցելու համար։ Ես լրիվ այլ գործով քննության են մասնակցել, ասենք ավազակային հարձակումով գործով քննության են մասնակցել եւ այնտեղ զինվորները ցուցմունք են տվել, որ մենք պատրաստվում էինք մարտի 1-ին գնանք արդեն եւ հագուստ էին տվել եւ այլն, պատրաստվում ենք Երևան գնալ եւ տեղի ունեցավ այսինչ դեպքը։ Ուզում ասել, որ դեռ այդ հարցը դեռևս այդ հարցը կամ քննության առարկա չի դարձել կամ առանցքային։ Եվ կարծում եք, որ այդ հարցում Արցախի նախագահները կարող են արժեքավոր տեղեկություններ տալ։ Ես կարծում եմ, որ ոչ միայն կարող են արժեքավոր տեղեկություններ տալ, այլ ես ուզում եմ, այո, ակնարկում եմ այս պահով նաև նրանց մասնակցության ձևաչափը եւ իրազեկվածության ձևաչափը, եւ կուզենայի, որ այդ օրերի ամբողջ այդ կապերը վերհանվեր, բարձրային թե ինչ է կատարվել ընդհանրապես Արցախի եւ Հայաստանի ժողովրդի միջև այս տեսանկյունից, որովհետեւ բոլորս էլ գիտենք, որ կառավարության առաջի եղել են Ղարաբաղից բերված զինվորականներ, ու գիտենք թե դա որ խումբն է եղել, եւ այդ խումբը շատ ամուր կապերով կապված է նախագահների հետ, այդ խմբերի։ Դա Սամվել Կարապետյանի խումբն է եղել եւ այդ խումբը կապված է նույն Բակո Սահակյանի եւ մյուս նախագահի հետ, նրանք շատ նորմալ լավ հարաբերության մեջ են, գիտենք որ պաշտպանության փոխնախարարն է եղել միջև վերջի շրջանից եւ այլ չեմ ասում որ ասենք կան քրեական գործեր որտեղ ես մասնակցում եմ եւ այդ մասնակցվող քրեական գործերով ուղղակի ցուցմունքներ կա այս անձանց հետ կապված իհարկե ոչ մարտի 1-ի դաշտում բայց լրիվ այլ ասենք տնտեսական իրավիճակների հովանավորչությունների բաժիններ խլելու եւ այլի հետ կապված ուզում ասել որ թող իրենք զբաղվեն իրենց գործերով այնպես չի որ այնպիսի անձնավորություններ են ուզում երաշխավոր կանգնել որոնք այսօր հանրության մեջ ունեն բացառիկ հեղինակություն Նրանց բացառիկ հեղինակությունը խաթարվել է 2008 թվականին նրանց որոշակի, ասենք, մարտի 1-յան իրադարձությունների հնարավոր կապով։ Եվ այս տեսանկյունից ես կարծում եմ, որ դատարանը պետք է ընդհանրապես որևէ նշանակություն այս երաշխավորություններին, այս անձնական կարծիքներին, որ գիտեք, մենք կարծում ենք, որ Ռ Քոչարյանը սա չի անի, նա չի անի, ես չեմ կարծում, թե որևէ մեկը կարողանա Ռ Քոչարյանի վարքի նկատմամբ հսկողություն վերցնել, բացի իրենից հենց Ռ Քոչարյանի։ Մեզ հետ նախկին զրույցում ձեր Տիկին Սաֆարյան ասել եք, որ Երևան բերված զինվորականներից յուրաքանչյուրին 50,000 դրամ գումար է բաժանվել եւ որ այդ գումարները բաժանվել են նաեւ օլիգարխների կողմից։ Դուք նաեւ հաստատել եք, որ դրանք հիմնականում այն նույն մարդիկ էին, որոնք պաշտպանության բանակից ստացել էին հագուստներ եւ գլխարկներ։ Կարող եք անուններ թվարկել, դրանք ամբողջությամբ նույն էին։ Ես խոստանում եմ, որ դատաքննությունը երբ որ սկսվի, ես արդեն սկսվել է դատաքննությունը։ Այդպես չի, որ դատաքննությունը սկսվել է։ Ես գերադասում եմ, որ մենք խոսենք, ասենք, նույն Խաչատուրովի, նույն Սեյրան Օհանյանի եւ նրանց դերի մասին այդ առումով,
որոնք, ասենք, պետական մակարդակով են առնչվում այս հարցի հետ։ Կանդրադառնանք այդ հարցին, դիքին սա։ Եվ օլիգարխների անունները, ես էլի եմ ասում, որ այո, օլիգարխները ամբողջությամբ նույնն են, ես այդ ցանկը հիշեցնեմ, Գագիկ Ծառուկյան, Ռ Քոչարյան, Վաչագան, որոշ մարդիկ չեն Ղազարյան, Գագիկ Բեգլարյան, բաժանելու խնդրի հետ կապված, բայց մեծամասնությունը առնչվել է այդ գումարները։ Իսկ ինչ համամասնությամբ են նրան գումար հատկացնել, այն նույն համամասնությամբ ինչ համամասնությամբ վերցրել էին հագուստները պաշտպանության պահեստներից։ Դե պաշտպանության պահեստներից վերցրած հագուստները, ասենք, ինչ կապ ունի այդ 50,000 դրամների հետ։ Նրանք ընդհանրապես այն զինվորականներին էին բաժանել, ովքեր շրջաններից բերվել էին, հատուկ ցուցակով, հատուկ հաստիկացուցակ էլ հանվել եւ այդ ցուցակով էլ այդ գումարները ստացել են։ Ու զինվորականները այդ կարգի ցուցմունքներ ունեն, որ իրենց կանչել են եւ տվել են այդ գումարները։ Օրինակ ամենաշատ հագուստ ստացել է Գագիկ Ծառուկյանը, գումարը ամենաշատն է հատկացրել։ Այո, հագուստների առումով, նույն չեմ ասի, թե ամենաշատն է ստացել, դա թող այդ ցանկի ներկայացված տվյալների համաձայն։ Հակի ներկայացված տվյալներով առաջի տեղում Գագիկ Ծառուկյանն էր 300 հագուստով։ Գումարը ով է ավելի շատ ներկայացրել։ Կարելի է այդ հարցին ուրիշ անգամ անդրադառնանք։ Այդ դեպքում Տիկին Սաֆարյան, որպեսզի տարանջատեմ, թե ով ինչքան է, որպեսզի սխալ, ասենք, ինֆորմացիա դուրս չգա, ես գտնում եմ, որ դրանց հետ կապված ինչու են վերցրել այդ հագուստները ձեր կարծիքով։ Ամեն դեպքում։ Այդ հագուստները վերցրել են, որպեսզի իրենց թիկնապահները մասնակցեն Մարտի 1-յան իրադարձություններին եւ նմանվեն, ասենք, այդ համակարգի աշխատողներին, որ համակարգը իհարկե մասնակցել են գործում։ Այո, կան տվյալներ այդ քրեական։ Նրանք հարցաքննվել են, հագուստներ օլիգարխները։ Բազմաթիվ մարդիկ հարցաքննվել են, այո, բազմաթիվ մարդիկ հարցաքննվել են։ Գործում ներգրավել են որպես ովքեր։ Ոչ, դեռևս այս մասով, որ 70 հատոր գործի մասին է խոսում Ռ Քոչարյանը, այս մասով բացի իրեն 4-ի ներգրավվածության, այլ անձանց ներգրավվածություն չի երևում։ Դրանք հիմնական Մարտի 1-ի հիմնական գործում պետք է ներգրավված լինեն։ Գիտեք, գործով քննությունը շարունակվում է։ Կոնկրետ ես գիտեմ նաև այլ բարձրաստիճան պաշտոնյաներ, որոնք կասկածյալի կարգավիճակում են, առերեսումներ է կատարվում նրանց հետ։ Ես կարծում եմ, որ դրանք ավարտվելուց հետո ես նախաքննության ընթացքում տեղունեցող որոշակի իրավիճակներ եւ անձանց շրջանակ չեմ կարող այսօր հրապարակել, բայց հաստատապես ասում եմ, որ ասենք 6-րդ վարչության աշխատողներ, բարձրաստիճան նախկին աշխատողներ, այո, որոնք առնչվել են այս ամենի հետ, Աշոտ Գիզիրյանը նախկին ղեկավարը 6-րդ վարչության։ Իրենք բոլորը հարցաքննվում են, առերեսվում են, որոշ մարդկանց հետ առերեսվել է իմ պաշտպանյալը, որոշ մարդկանց հետ առաջկամ կառերեսվի։ Ուզում ասել, որ գործընթացը դեռևս գնում է։ Ինքը գործը շատ մեծ է եւ ծավալի առումով է մեծ եւ չես էլ հասցնում, ասենք, հետևես այդ ամեն ինչին, որովհետեւ դու չես կարող եւ 70 հատոր գործ մարսես եւ չես կարող մասնակցես քո առօրյա գործերին, շատ բաներ այդպես եւ մասնակցես նախաքննության process-ին, շարունակվող process-ին եւ ասեմ ձեզ այնքան ամեծացել, որ բազմաթիվ անձիկ ովքեր նախկինում Մարտի 1-ի հետ կապված դատապարտվել են, նրանք դժողներ են ճանաչվել, նրանց հետ էլ ենք հասցնում կարգավիճակի փոփոխություն է տեղի ունեցել։ Այսինքն լուրջ իրավիճակ է եւ շատ մեծածավալ գործ է քննվում եւ այսօր ասել թե մենք կարող ենք ամբողջական ներկայացնել հանրությանը այնինչ որ ուզում ենք ներկայացնենք, չենք կարող, բայց հաստատապես հատվածաբար կարող ենք կոնկրետ թեմաներով, կոնկրետ խնդիրներ։ Իսկ նախկին տուժողներից կամ դատապարտվածներից ովքեր են այսօր արդեն որպես տուժող ներկայանում, նախկին դատապարտյալներից։ Նախկին դատապարտյալներից այսօր տուժող չէ, բայց վկայի կարգավիճակում հարցաքննվում է այն փոխգնդապետը, որին Մարտի 1-ի ժամը 3-ի սահմաններում գիշերվա կալանավորել էին եւ Արմեն Նիկողոսյանը եւ ով կարող է նաեւ արժեքավոր տեղեկություններ հաղորդել իրեն հանձնարարություն տվող անձանց եւ այդ հանձնարարության բովանդակության եւ նաեւ ասենք ընդդիմադիր ուժերում իշխանության կողմից։ Դուք ասացիք, որ ավելի ճիշտ կլինի անդրադառնանք Յուրի Խաչատուրովի, Սեյրան Օհանյանի դերակատարությանը։ Ես այդ առումով չասացի, ես ուղղակի որպես պաշտոնյաներ, ովքեր իրենց թույլ են տվել, որ պետական միջոցները այս կարգի հարցերի վրա բաշխվեն, ես այդ առումով ինչ ունեք ասելու։ Ես այդ առումով ունեմ ասելու, որ երբ որ ասում ենք մեզ իրականում վատ ենք զգում, որ ծանոթանում ենք մի քրեական գործի նյութերի հետ, որտեղ դու տեսնում ես, որ համակարգված քայլ առ քայլ, ասենք, գնացել են
այս մարտի 1-ի իրավիճակը ստեղծելուն եւ որի դեմ երկրորդ նախագահը փորձում է առարկություններ ներկայացնել ու ասում է 70 հատորում ոչինչ չկա, եթե դա ոչինչն է եւ եթե ավելին է սпасել, որ իրենք կարող էին ավելին անեն, ինչ ասեմ, ես բան չունեմ ասելու, ասենք այս բոլորը պետք է իրեն մտահոգի որպես նախկինում գերագույն գլխավոր հրամանատարի եւ երբ որ բոլորը ասենք ըստ էության իր հովանու ներքո են դա արել ու իմացել են բոլորով, որ իրենց ծառայող այդ զորամասերը, ովքեր եկել են եւ մարտի 1-ին խառնվել ներքաղաքական կյանքին, վարձահատույց են եղել պետական բյուջեի հաշվին եւ այսօր խոսում ենք, որ պետական բյուջեն էս վիճակում է ու խոսում ենք, որ թալան չի եղել, ասենք մի քանի տեսանկյունից սա շատ արատավոր երևույթ է, առաջինը արատավոր է այնքանով, որ զինվորականներին փողով ներքաշեն քաղաքական պրոցեսների մեջ, երկրորդը, որ փետրվարի 23-ից շարունակաբար այդ պրոցեսները ընթացել են, այդ տեղաշարժերը ընթացել են զորամասեր, զորամիավորումներ են տեղաշարժվել, կայազոր է ստեղծել, վարչակազմ է ստեղծվել եւ որ դա կառավարության շենքի մեջ է եղել, որ կառավարության շենքից դուրս քայլել են նախկին ոստիկանապետ Վովա Գասպարյանը եւ մյուսները եւ այդ ամեն ինչ իրենց ներկայությամբ է եղել եւ այս բոլոր հանգամանքների մասին երկրորդ նախագահը փորձում է մեկուսի մեկնաբանություններ անել, թե ոչինչ չկա։ Վովա Գասպարյանը ինքը ինչ ընդգրկվածություն ունի գործում։ Դե իր ընդգրկվածությունը Աղվան Հովսեփյանը, որը գլխավոր դատախազ էր։ Գիտեք, ես ավելի ասենք այդ ժամանակ շատ ավելի գործիքակազմ կարող էի տեսնել իրավապահ մարմինների մոտ, որ մարտի 1-ը եթե իրականում կազմակերպված չի եղել, ինչու սպանությունները հենց 2008 թվականի մարտի 2-ին բացահայտված չի եղել։ Սա խոսում են մասին, որ անգամ Աղվան Հովսեփյանը իր կառույցով քաղաքականացված կառույց է եղել եւ զբաղվել է բացառապես Քոչարյանի հրահանգները կատարելուց, որովհետև թողած այս բոլոր կարևոր իրավիճակները այդ երկու պաշտոնյաները ներգրաված են գործում կամ այս կամ հիմնական գործունեությունը կոնկրետ Աղվան Հովսեփյանի կապակցությամբ շատերն են ասենք իրենց վրդովմունքը հիմա արտահայտում, որ ասենք ինչու Վահագը եւ ոչ ինչու Աղվան Հովսեփյանը, որտեղ Աղվան Հովսեփյանը ավելի վեր կանգնած մարդ էր, ասենք Աղվան Հովսեփյան, Միրզոյան, նոր Վահագ Հարությունյան եւ որոշ ներգրաված լինեն։ Ես կարծում եմ, որ այո, շուտ պիտի ներգրաված լինեն եւ այս ինչուների պատասխանը որպես ինչ կարգավիճակով, որպես իր լիազորությունները, որպես իրենց պարտականությունները չկատարած արդարադատության դեմ ուղղված հանցագործություններով պետք է քննություն տարվեր։ Ես պարտավոր չեմ, ասենք, տեսեք անմեղության կանխավարկածից շատ հաճախ են իրենք բարձրաձայնում, որ մենք շտապում ենք իրենց անվանել, ասենք, հանցավոր արարք կատարած անձիկ, բայց ես կարծում եմ, որ պետք է քննությունը այդ ուղղությամբ տարվի, որովհետև նաև նրանց միջոցով կարող ենք պարզել, թե ինչի այդ ուղղությամբ քննություն չի տարվում։ Ես չեմ կարող ասել հատուկ քննչական ծառայությունը հիմա այս պահի դրությամբ ում է հարցաքննում եւ իր պլաններում ինչ քայլեր կարող է նախատեսել, բայց ես գտնում եմ, որ դրանք եւս հրատապ խնդիրներ են եւ դա պետք է միջև հիմա արված լիներ եւ իրականում հանրապետության նախկին դատախազը հանրավակի մասնակցին հրավիրի իր սենյակ եւ ասենք նախատինքներ տա թքի նրա վրա եւ չգիտեմ ինչեր անի սա անթույլատրելի է Աղվան Հովսեփյանի մասին է խոսքը ում հրավիրի դրա մասին հարցում ես հիշում եմ որ հանրահավաքի մասնակիցներից մեկը ով նաեւ քաղբանտարկյալ էր այդպիսի ցուցմունքներ էր տալիս եւ անունը չեմ հիշում, բայց եթե գործով նայებ կհիշեմ իրա։ Տիկին Սաֆարյան, Ռ Քոչարյանը երեք դատավարության ժամանակ նաև հայտարարեց, թե 2008 թվականի փետրվարի 28-ին ԱԱԾ-ի ոստիկանության ուղղված նամակը քննիչը եւ դատախազը թաքցրել են։ Այդ նամակը հիմք էր հանդիսացել Ազատության հրապարակում ոստիկանական գործողությունների համար։ Ինչ նամակ է եւ ինչու ԱԱԾ-ից ԱԱԾ-ի ոստիկանության ուղղված նամակը եւ այդ նամակը հիմք է հանդիսացել Ազատության հրապարակում տեղի ունեցած գործողություններին, ինչ նամակի մասին է խոսքը եւ ինչի է թաքցվել։ Չգիտեմ, այդպիսի նամակ կա թե ոչ, բայց ես հիշում եմ, որ փաստավակ խմբում մենք ԱԱԾ-ից պահանջել էինք նյութեր, այսինքն եթե ասում են անկարգություններ է սպասվում, ու մեծածավալ անկարգություններ էր սպասվում, դրա համար գնացինք այս մեծ քայլերին, այսօր էլ լսեցի, որ նաև թե երեկվա նյութեր չեմ կարող ասել, Հայկ Արամյանը ասում էր, որ համաչափ ուժ է կիրառվել ու այս կարգի մեկնաբանություններ էր անում, որ
տեսեք, այդ կարգյան կարգություններ կար, ազգային անվտանգությունը տեղեկացված էր այդ ամեն ինչի եւ երկրորդ նախագահը նաեւ ասում էր նամակ, ես չեմ կարող ասել կա թե չկա, բայց ուզում եմ ասել, որ այդպիսի նյութեր փաստահավաք խմբին չի տրամադրել։ 300-ից 350 էջ հավաքված նյութեր փետրվարի 24-ից մինչև մարտի 2-ը նույնպես բացակայում են։ Պատկերացում ունեք, թե ինչի մասին է խոսքը։ Ոչ, պատկերացում չունեմ, բայց ես հաստատապես ու վստահ եմ, որ փետրվարի 29-ին գիշերը, մարտի 1-ի փետրվարի 29-ի գիշերը որոշակի գործողություններ են կատարվել 6-րդ վարչությունում եւ այդ որոշակի գործողությունները վերաբերվում են այդ զենքերը օպերայի հրապարակում տեղավորելուն եւ նախարարցակ լինելուն։ Ես սա վստահաբար ասում եմ, որովհետև կա ոստիկանության աշխատող, ով այդ ժամանակ եղել է այնտեղ, տեսել է այդ ամենը, տեսել է արկղերով ինչպես են տեղափոխում եւ այդ անձնավորությունը դա պնդել է նաեւ իր հետ առերեսվող բարձրաստիճան պաշտոնյաներին։ Եվ այս տեսանկյունից ես կարծում եմ, որ ճիշտ չեն այն փաստարկումները, թե դա անհրաժեշտություն է եղել առավոտվա գործողությունները եւ բոլորս գիտենք, որ առավոտվա գործողությունները ոչ թե վերաբերվել են դեպքի վայրի զինությանը, որը բացարձակապես նույնը չի եղել, ինչ որ վրաններում գտնվող ժողովուրդը։ Դրանք տարբեր հատվածներում են եղել, մի փոքր տարբեր են եղել այն զենքերը, որոնք իբր հայտնաբերվել են, դրանք վրաններից մի փոքր այն կողմ են եղել։ Եթե իրենք լուր 5 օպերատիվ աշխատողով գային իրենց գործերն անեին գնային, անգամ հանրահավաքի մասնակիցները չէին իմանա, որ իրենք վրաններում քնած այդպիսի գործողություններ են կատարվել եւ այս տեսանկյունից չի կարելի մոլորոշնել հանրությանը, թե գիտեք վիճակը այնքան բարդ է եղել, որ առավոտյան պետք է, ասենք, բարբարային լեզվով խոսող ժողովուրդ բերեն, մտցնեն ոստիկանների մեջ ու ծեծեն սեփական ժողովրդին ու սա ոչ թե, ասենք, այն որ խոսքը գնում է Լեռնային Ղարաբաղից բերված անձանցից, սա ոչ թե այսօր է, այս խոսակցությունը ոստիկաններին դիմադրություն են տվել նրանք, բարբարով խոսացող մարդիկ։ Ես ասեմ ձեզ, ոստիկաններին, չգիտեմ, ցուցումներ ովքեր են տվել, դիմադրություն, այո։ Ոստիկաններին դիմադրություն չեմ կարող ասել ինչա կատարվել, որտեվ իմ վստահորդները, կոնկրետ եւ Դավիթ Առաքելյանը եւ Հայցյանը եւ Մուշեղ Սաղաթելյանը եւ մնացած պաշտպանյալները, ում որ պաշտպանել են, բոլորն ասում են, որ մենք ընդամենը վազում էինք ու իրանք մեր հետևից վազում էին։ Այսինքն հասցնել հետ շրջվել, խփել, այդպիսի բան չեն հասցրել անել։ Եվ չեմ կարող ասել, թե ոստիկանության մեջ այդքան վնասվածք որտեղից կարող էր արձանագրվել։ Հա, եւ վերջին հարցը, երեք Քոչարյանի պաշտպանները դիմեցին դատարանին հարցաքննելու նաեւ Սահմանադրական դատարանի նախկին նախագահ Գագիկ Հարությունյանին, ինչպես նաեւ անդամներ Ժանտ Նազարյանին ու Վլադիմիր Հովանիսյանին։ Ձեր կարծիքով նրանց ներկայացմամբ դուք հիշում եք այն պնդումները կամ կարծիքները, որ Ռոբերտ Քոչարյանը կամ նախագահի աշխատակազմի ճնշումներ են եղել Սահմանադրական դատարանի վրա հակի ներկայացրած դիմումի քննության ընթացքում։ Նրանց ինչի անհրաժեշտ այս նախկին կամ ներկա պաշտոնյաների հարցաքննությունը։ Նախ ասեմ, որ երկու պաշտոնյաներն էլ սրտ կապերով կապված են նախկին նախագահի իշխանավարման եւ նրա հետ, ասենք, բազմաթիվ գործառույթային կապերով կապված են եղել։ Գագիկ Հարությունյանը եւ Գագիկ Հարությունյանը եւ Հովանիսյանը եւ բոլորս էլ գիտենք, որ 20 տարի Սահմանադրական դատարանը առնվազն հաստատել է կեղծ ընտրությունների փաստը, ընդհանրապես հաստատել է։ Այդ կեղծ ընտրությունները չի ճանաչել եւ փորձել է, ասենք, իշխանության կամքը այդ ձևով արտահայտել։ Եվ ասենք ես սա չեմ էլ կարևորում, որովհետեւ նույն Սահմանադրական դատարանի անդամներից անց կա, որ ասում են, որ այո, Սահմանադրական դատարանի վրա ճնշում եղել է։ Բացի դրանից ինչա Գագիկ Հարությունյանին հարցաքննելով պիտի իմանանք, որ Սահմանադրական դատարանի վրա ճնշում եղել է։ Մենք գիտենք, որ փետրվարի 23-ից հանրահավաքի դուրս եկած մարդիկ ընդամենը պահանջում էին ընտրությունների արդյունքները օրինական հաշվել նորից, վերահաշվարկանել եւ ընտրությունների արդյունքները չճանաչել։ Ոչ նորմալ հաշվարկն արվեց եւ ոչ էլ, ասենք, ընտրությունների արդյունքների ստուգումները այլ եղանակով կատարվեց։ Այս տեսանկյունից պետք չի, որ Գագիկ Հարությունյանին դրա հետ կապված հարցաքննեն։ Ես գտնում եմ, որ փրփուրներից են բռնել, որովհետև այդ 70 հատորը շատ բավարար է, շատ բավարար է Ռոբերտ Քոչարյանի եւ նրա վարչակազմի մեղքը հիմնավոր համարելու համար։
Շնորհակալություն Տիկին Սաֆարյան։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցն էր փաստաբան Սեդա Սաֆարյանը։